Սեփական հողատարածքն է։ Շնամին Որոտանի հատվածում անցակետը տեղադրել է Գորիսի փոխամունքապետի Սեփական հողատարածքում AvroraNios.tm-ը գյում է։ Երբ օգոստոսի 25-ից 27-ը Սյունիքի մարզի Գորիս գա Պանջանապարի Որոտանի հատվածը Շնամին փակեց, իսկ բացելուց հետո այնտեղ տեղադրés ըստ ծանոթացման անցակետ ու սկսեց իրանցի վարորդներից գումարներ գանձել Հայաստանի Հանրապետության իշխանության տարբեր ներկայացուցիչներ հայտարարեցին, որ բանակցություններ են վարում, որը դիցի ղնդիրը հարթվի։ Սակ Իշխանության ներկայացուցիչները տարբեր հնարավոր ձևերով հայտարարում են, որ ադրբեջանական կողմը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքուն որևէ անձագետ չի դրել։ Նման հայտարարությունը արել անվտանգության խորտի քարտուղար Արմեն Գրիգորյանը, իշխանական աջակմամուր Վահե Ղալումյանը եւ այլք։ Հարկ է նշել, որ Որոտանի այդ հատվածում երթևեկությունը կազմակերպում է ռուս-սահմանապահների միջամտության, այսինքն ինքնին մեխանաները հավակվում են, այնուհետև սահմանապահներն ավտոշարասյունն ուղեկցում են։ Եթե նախկինում 10-ից 15 գ հասելուց հետո այն ուղեկցում այժմ Չնամին միայն մեկ ժամը մեկ էթույլատրում երտեվեկությունը։ Մինչ իշխանությունը տարբեր կերպ քարոզում է, որ Չնամին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում ոստիկանական անցագետ չի դիրել, Գորիսի համայնքապետի Տերակալ Կարեն Քոչարյանը ցեփակարության վկայականով ապացուցում է, որ այդ տարածքը պատկանում է իրեն, որի վկայականը ստացել է խորթային միության տարիներին 168.AM-ի հետ։ Զրույցում Գորիսի համայնքապետի Տերակալ Կարեն Քոչարյանն ասել է, որ այդ տարածքը, որտեղ այսօր Չնամին ո պատկանում է իրեն։ Եթե այսօր մեր ղեկավարությունը հայտարարում է, որ այն արդեն մեր տարածքը չէ, սա նշանակում է, որ այի տարածն արդեն տվել են ճշնամուն։ Այի տարածքը ինքնեփական հողատարածքն է։ Ժամանակին ворթից այնտեղ աձեր հիմնել, աձեր հիմնել եւ Արելիքի արկ ու վաճ արկեր իրականացնում։ Մες տարածքի իշինութերով զաբորապատված ու մեր ինքնաբերության վկայականով թե ում համար եւ ինչի համար այդ ինքնաբերությունը տրված ճշնամուն, հարցին չեմ կարող պատասխանել, նշեց Կարեն Քոչարյանը։ Ինչ վերաբերում է Արժ քաղաքացիական պայմանագրի խմբակցության տուն է ցի պատգամավոր Արմեն Խաչատրյանի այն բնդումներին որ որոտանի հատվածում երկար չի սпасել մոտավորապես 10-ից 15 գրոպե Կարեն Խոճարյանը նկատեց չկա նման բան ծշնամին հստակ հայտարարել է որ ժամը 1 պետք է երտեվեկություն իրականանա կա հստակեցված ժամ ժամը 1 անգամ է թույլատրվում երթևեկել հուսան որ անհետաձգելի բուժօգնության կարի կուրեցող մարզ կազմ դեպքում գոնե մեր ԱԱԾ-ը ռուսխաղապահների միջոցով կմիջամտի որ 1 ժամ չսпасեն եզրափակել է Գորისი փող քաղաքական about them